Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, չնայած երեկ մենք ունեցել ենք ծավալուն թեմատիկ զրույց, որը նվիրված էր վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացին, բայց այսօր ես ձեր ուշադրությանը կներկայացնեմ մեկ այլ թեմատիկ զրույց, որը վերաբերվում է Հայաստանի իր մեծությամբ երկրորդ խոշոր քաղաքի՝ Գյումրի համայնքի ավագանու արտահերթ ընտրություններին։ Իհարկե, զուգադիպություն եղավ եւ այս եթերին զուգահեռ այս պահին Հանրային հեռուստաընկերության ուղիղ եթերում ընթանում է Գյումրու քաղաքապետի առաջադրված թեկնածուների միջև քննարկում, դեբատ, բայց ես կարծում եմ, որ մարդիկ, ովքեր կհետաքրքրի իրենց այս թեմատիկ զրույցը, նրանք այս տեսանյութը նայելու հնարավորություն կունենան նաև ավելի ուշ հետագայում, քանի որ այն հասանելի կլինի Facebook-յան իմ էջում, իսկ լրատվական գործակալությունները, բոլոր լրատվական կայքերը առանց բացառության կարող են ազատ օգտագործել այս տեսանյութը եւ տարածել իրենց լրատվականների YouTube-յան ալիքներում, սոցիալական հաշիվներում, եւ սա վերաբերվում է այս տեսանյութը նայող ցանկացած մարդու։ Թեմայի արդիականությունը բնականաբար կարծում եմ պարզ է, դա կիրակի օրը նախատեսվող ընտրություններն են, այդ ընտրական շրջանում ընթացող զարգացումները։ Այսօր մենք մամուլից տեղեկություններ ստացանք, որ արդեն գործի են դրվել իրավապահ մարմինների ողջ իրավական վարչական ռեսուրսը, մինչ այդ իշխանությունները օգտագործում էին իրենց վարչական ռեսուրսի մյուս հնարավոր ձևերը, որպեսզի իրականացնեն իշխանազավթում Գյումրիում։ Ես այս հարցին անդրադառնում եմ սկզբունքային տեսանկյունից, ոչ որպես շահառու։ Ես Գյումրի համայնքի բնակիչ չեմ, ես իհարկե շատ եմ սիրում այդ հրաշալի պատմական գեղեցիկ քաղաքը, դա իմ ընտանիքի, իմ ընկերների համար սիրված զբոսաշրջային ուղղություններից է, այդ քաղաքի գեղեցիկ բնապատկերները, այդ քաղաքի հրաշալի ավանդույթները, տաղանդավոր մարդիկ, մեր ժողովրդի ամենալուսավոր զավակների մի զգալի մասը, հատկապես արվեստի, մշակույթի, սպորտի բնագավառում, պատմականորեն եղել են գյումրեցիներ, որոնք հպարտություն են եղել մեզ համար։ Հետևաբար քաղաքը միշտ բոլորիս համար եղել է սիրված, ճանաչված իր գեղեցիկ ավանդույթներով, մարդկանցով, իր յուրահատկություններով, իր յուրահատուկ ոգով, մտքով, ամեն ինչով։ Բայց ես Գյումրի համայնքի բնակիչ չեմ եւ հասկանում եմ, որ տեղական ընտրություններն ունեն առանձնահատկություն եւ դրանով պայմանավորված ես ուղիղ ներգրավվածություն չունեմ, ոչ մի թեկնածուի նախընտրական շտաբում ընդգրկված չեմ, ոչ մեկի օգտին հատուկ քարոզչություն չեմ իրականացրել եւ չեմ իրականացնում, եւ այս տեսակետը խնդրում եմ ընկալեք իբրեւ պարզապես քաղաքական գործչի տեսակետ, ով նաեւ իր ամբողջ կյանքում զբաղվել է տեղական ինքնակառավարման խնդիրներով։ Ես եղել եմ տեղական ինքնակառավարման հարցերով մի շարք միջազգային կազմակերպությունների փորձագետ, այդ թեմայով են իմ թեկնածուական ատենախոսությունը, իմ գիտական հրապարակումների մեծ մասը, եւ նաեւ սա ընդունեք որպես Վայոց Ձորի նախկին մարզպետի կարծիք, որովհետեւ ես 2 տարի եղել եմ մարզպետ եւ ուղիղ առնչություն եմ ունեցել տեղական ինքնակառավարմանը գործնական հարթությունում, այդ թվում եւ տեղական ընտրությունների կազմակերպմանը։ Ուստի թողնելով գյումրեցիներին իրենց քաղաքի իշխանությունների ընտրության հարցում միայնակ, ես այնուամենայնիվ կփորձեմ կողմնորոշիչ որևէ սկզբունքային կետեր առանձնացնել, որը կարծում եմ օգտակար կլինի գյումրեցիներին կիրակի օրը ընտրություն կատարելու համար։ Նախ մի կարճ անդրադարձ, ես այդ թեմայով շատ եմ խոսել, տեղական ընտրություններ ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո։ 2018 թվականին, երբ ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը հաջողության հասավ եւ դրա պարագլուխը Նիկոլ Փաշինյանը դարձավ Հայաստանի վարչապետ, առաջինը թիրախավորեցին հենց տեղական ինքնակառավարման համակարգը, մասնավորապես Հայաստանի ամենախոշոր քաղաքը, մեր մայրաքաղաք Երևանը։ Եվ նրանք պահանջեցին, ու այս 7-ին վարչապետ ընտրված Նիկոլ Փաշինյանը հունիսին արդեն պահանջեց Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հրաժարականը։ Բացասական պատասխան ստանալուց հետո Տարոն Մարգարյանը որոշեց չկատարել իշխանության պահանջը, եւ դա օրինական էր, որովհետեւ թիմերը չեն ենթարկվում կենտրոնական իշխանությանը, դրանք ենթարկվում են իրենց բնակիչներին եւ հաշվետու չեն կենտրոնական իշխանությունների առջեւ։ Այդ պարզ տրամաբանությունից ելնելով Տարոնը Մարգարյան հրաժարական չներկայացրեց, որից հետո ԱԱՑ-ի սև դիմակավորները ներխուժեցին Երևանի քաղաքապետարան, մասնավորապես Երևանի քաղաքապետարանի մաս կազմող Երևան հիմնադրամ, առգրավեցին փաստաթղթեր, տարբեր տեսակի, հարուցվեց քրեական վարույթ, մինչ օրս այդ գործերով որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել, բայց ստիպեցին այդպիսի վարչական ճնշումով իրավապահ մարմինների միջոցով, որ Տարոն Մարգարյանը հրաժարական տա։ Տարոն Մարգարյանի հրաժարականից հետո, չնայած ավագանին կարող էր իր կազմից ընտրել համայնքի ղեկավար, սակայն նրանք ստիպեցին, որ լուծարվի նաև Երևան համայնքի ավագանին, որը ընտրվել էր ընդամենը 1 տարի առաջ։ Եվ 2018 թվականին Հայկ Մարությանի առաջնորդությամբ իշխող կուսակցությունը մասնակցեց ընտրություններին, ոչ մի ընդդիմադիր քաղաքական ուժ այդ ընտրություններում հաջողության չհասավ, և նրանք 80%-ով ձևավորեցին իշխանությունը Երևան համայնքում, միայն այդ Իմ Քայլը դաշինքով, բայց դրանից հետո անազնվորեն իրենց շարքերից հեռացրեցին Հայկ Մարությանին միայն այն պատճառով, որ նա փորձում էր հանդես գալ իբրև ընտրված քաղաքապետ, չկատարել իշխանական կենտրոնական իշխանության ներկայացուցիչների ապօրինի պահանջները։ Նա իր խոսքում ասաց, որ ինչ-որ գրառումների, լայքերի համար պահանջել են, որ քաղաքապետարանի աշխատակիցներ հեռացվեն աշխատանքից, ապօրինի միջամտություն ա եղել համայնքային կյանքին։ Նա փորձել էր մի փոքր ինքնուրույնություն դրսևորել և իր կոչմանը, իր ընտրությանը հավատարիմ ծառայել Երևանի բնակիչներին։ Բայց չներեցին Հայկ Մարությանին և նրան պաշտոնանկ արեցին իր կամքին հակառակ, դրա փոխարեն քաղաքապետ կարգեցին անծանոթ մի մարդու, Հրաչյա Սարգսյանին, որը հետո դարձավ վարչապետի խորհրդական, հիմա պաշտպանության փոխնախարար։ Ավելի ուշ Տիգրան Ավինյան ինքնահռչակվեց Երևանի քաղաքապետ, առանց ավագանու անդամ լինելու նշանակեցին քաղաքապետի տեղակալ և վարչական ռեսուրսով կարգեցին նրան քաղաքապետ առանց Երևանի բնակիչների կողմ ձայների։ Տիգրան Քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին 2023 թվականի այդ հերթական ընտրություններում քվեարկել է ընդամենը երևանցիների 9,1%-ը, ընդ որում նրանք 2018 թվականի համեմատ ստացել են 4,5 անգամ պակաս ձայն։ Նման ձախողում ոչ մի քաղաքական ուժ իր կարիերայի ընթացքում չի ունեցել, որ պաշտոնավարման մեկ ժամկետում նման վստահություն կորցնեն իրենց համայնքի բնակիչներից։ Բայց անգամ այդ պարագայում Տիգրան Ավինյանը և ՔՊ-ն զավթել են իշխանությունը Երևան քաղաքում և այն ի չարս են օգտագործում Երևանի բնակիչների, ավելացնելով բոլոր տեսակի հարկերը, տուրքերը, գույքհարկը բարձրացրել են 4 անգամ, ավտոտրանսպորտի կայանատեղու վարձը մոտավորապես 12 անգամ, տրանսպորտի գինը բարձրացրել են 1,5 անգամ միջինում, որոշ դեպքերում նաև ավելի շատ։ Տեղը շինարարական տուրքերի համար վճարները բարձրացել են տասնապատիկ անգամներ։ Այսինքն թալանում են Երևանի բնակիչներին իրենց ապօրինի գործողություններով։ Այլ համայնքներում, ես հիմա, քանի որ հիմնական թեման Գյումրին է, չեմ ուզում շատ ծանրաբեռնեմ, բայց հիշենք, Վանաձոր, պարտվեցին ընտրություններում, ձերբակալեցին իրենց հաղթած Մամիկոն Ասլանյանին։ Փարաքար համայնքում, որտեղ նույնպես հիմա արտահերթ ընտրություններ են, որովհետև պարտվել են, բայց թույլ չտվեցին այդ համայնքի բնակիչների կամքով իշխանություն ձևավորվի։ Վարդենիս համայնքում ոստիկանական պատնեշներ էին ստեղծել, չէին թողնում ավագանու ընտրված անդամները մտնեն քաղաքապետարան, մասնակցեն ավագանու նիստին։ Ալավերդի համայնքում, այդ իրենց ՔՊ-ական Արեն Մկրտչյանը, որը չէր ընտրվել, մի տարի հետո պաշտոնանկ արեցին Ապրելու երկիր կուսակցության կողմից ընտրված քաղաքապետին, թույլ չտալով նա մասնակցի ավագանու նիստին։ Բերդ համայնքում ձերբակալեցին ընտրված համայնքի ղեկավարին, նրա տեղակալին։ Սիսիան համայնքում, Անիում արտահերթ ընտրություններ են եղել ընտրություններից ընդամենը մեկ տարի հետո։ Նույնը եղել է նաև Վեդիում, ընտրություններից մի ամիս անց Գարիկը Սարգսյան, իրենց նախկին մարզպետը, նախարար, չընտրվեց համայնքի ղեկավար, տապալեցին նոր ընտրված ավագանուն և ստիպեցին, որպեսզի երկրորդ անգամ Գարիկ Սարգսյանը դառնա համայնքի ղեկավար։ Օրինակները բազմաթիվ են, այսինքն սրանք թույլ չեն տալիս, որ անգամ տեղերում ձևավորվի իշխանություն, նույնիսկ փոքր քաղաքներում, փոքր համայնքներում ժողովրդի կարծիքով, ժողովրդի կամքը, ցանկությունները հաշվի առնելով։ Ամեն տեղ իրականացնում են իշխանազավթում։ Հիմա գանք մեր սիրելի Գյումրի քաղաքին։ Նախ ասեմ ձեզ, որ Գյումրի քաղաքը միշտ իր ընտրություններով առանձնացել է հանրապետությունից, և ավանդաբար այդ քաղաքում իշխանության ներկայացուցիչների ռեյտինգը, վարկանիշը միշտ ցածր է եղել, այսինքն միշտ Գյումրին կատարել է հակաիշխանական ընտրություն, այսինքն եթե հանրապետության մյուս քաղաքներում, մյուս մարզերում հաղթում էին իշխանության ղեկին կանգնած մարդիկ, Գյումրիում ճիշտ հակառակն էր։ Օրինակ, ես հիշում եմ իմ մարզպետ եղած ժամանակ հանրապետության նախագահի ընտրություններն էր, եւ գործող նախագահ Սերժ Սարգսյանը նաեւ վարչապետի թեկնածու էր։ Եւ Գյումրի քաղաքում նա պարտվել է իր հիմնական մրցակցին Ռաֆի Հովհաննիսյանին։ Ի դեպ, Ռաֆի Հովհաննիսյանը ավելի շատ ձայներ է ստացել, քան Սերժ Սարգսյանը, ոչ միայն Գյումրի քաղաքում, այլև ողջ Շիրակի մարզում։ Այսինքն, նրանք միշտ, գյումրեցիները, հակաիշխանական դիրքորոշում են ցուցաբերում ընտրությունների ժամանակ։ Գյումրիում վերջին ընտրությունները, այս ընտրությունների նախորդող, եղել է 2021 թվականին։ 2021 թվականին ՔՊ-ն առաջին անգամ է մասնակցել Գյումրու ավագանի ընտրություններին, այսինքն մինչև 2021 թվականը նրանք երբևէ կուսակցություն էին, բայց երբեք նրանք Գյումրի քաղաքում համայնքային ընտրությունների չեն մասնակցել։ Եվ 2021 թվականին արդեն լինելով իշխանության ղեկին, մտադիր լինելով իշխանազավթում իրականացնել, իրենց կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար էին նշանակել, այսինքն քաղաքապետի թեկնածուն էր Շիրակի գործող մարզպետ Հովհաննես Հարությունյանը, այսինքն եթե հիմա Գյումրի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարն է իրանց առաջի համարի թեկնածուն, ապա 21 թվին եղել է գործող մարզպետը։ Ի դեպ, զուգահեռ Վանաձոր համայնքում էր ընտրություն։ Այնտեղ էլ Մամիկոն Ասլանյանի գլխավոր մրցակիցը, ՔՊ-ի առաջի համարի թեկնածուն Լոռու այդ ժամանակվա գործող մարզպետ Արամ Խաչատուրյանն էր։ Գյումրի ընտրություններին շատ ակտիվ մասնակցում էր Բալասանյան դաշինքը, որը ղեկավարում էր Գյումրու նախկին քաղաքապետ, Ազգային ժողովի նախկին պատգամավոր Սամվել Բալասանյանը, եւ նրա ընտանիքի անդամները, նրա զավակներն էին շատ ակտիվ, որդիները, որոնք մեծ հեղինակություն ունեն Գյումրիում, պայմանավորված եւ իրենց անձնական ազդեցությամբ, եւ քաղաքական ազդեցությամբ, եւ այնտեղ գործարանի սեփականատեր են, բազմաթիվ բիզնեսներ ունեն, այդ թվում Գյումրու գարեջրի գործարանը, որ այդ քաղաքի գլխավոր գործատուներից մեկն է հանդիսանում։ Եւ Բալասանյան դաշինքը ըստ էության հաղթեց Գյումրու քաղաքապետի այդ ավագանու ընտրություններում, ամենաշատ ձայնը իրենք ստացան, հեսա այդ ցուցանիշները ձեզ կներկայացնեմ, եւ նախընտրական շրջանում նրանք հայտարարում էին, որ իրենք եթե 50%-ից ավել ձայն չհավաքեն, այսինքն միաձայն չձևավորեն Գյումրի իշխանությունը, ապա կոալիցիայի կգնան ընտրություններում հաջողության հասած ցանկացած քաղաքական ուժի հետ, ցանկացած, բացառությամբ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Բայց ընտրություններից հետո եղավ ճիշտ հակառակը, ձերբակալվեցին անմիջապես Բալասանյան դաշինքի մի շարք առանցքային ներկայացուցիչներ, քաղաքապետարանի աշխատողներ, ԱԱԾ-ի, այլ իրավապահ մարմինների կողմից, եւ այդ ճնշումների տակ ստիպեցին, որ Բալասանյան դաշինքը կոալիցիոն հուշագիր ստորագրի ոչ թե մյուս քաղաքական ուժերի հետ, ինչպես խոստացել էր, մտադիր էր նախկինում, այլ հենց Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, եւ նպատակ իրանց այն էր, որ այդ քաղաքապետին Վարդգես Սամսոնյանին ունենան որպես նոմինալ պաշտոնյա, իսկ փաստացի քաղաքի ղեկավարումը իրականացնեն ՔՊԱ-ականները։ Ի դեպ, փոխքաղաքապետի պաշտոնում էր նշանակված Աննա Հակոբյանի մորաքրոջ թոռը, 28-ամյա ատամնաբույժ Վահագն Մկրտչյանը, եւ մեկ այլ քաղաքապետն է, քաղաքապետի առաջի տեղակալը Արտուր Պապիկյանը, որը ազգակցական կապ ունի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հետ։ Նա երևանցի է, Գյումրիի հետ առհասարակ կապ չունի, 2002 թվականից աշխատել է զինված ուժերի ռազմական ավիացիոն բազայում, աշխատանքին զուգահեռ սովորել է Մոսկվայի պետական տնտեսագիտական վիճակագրության եւ համակարգչային գիտությունների համալսարան։ Չկլասի ինչ-որ անհասկանալի ուսումնական հաստատություն։ Եւ ահա նրանք այդ ժամանակ քաղաքական համաձայնության գալով Նիկոլ Փաշինյանը Սամվել Բալասանյանի մի որդու նշանակում է նաև Իրաքում Հայաստանի դեսպան որպես քաղաքական նշանակում, եւ բայց նրանք յոլա չեն գնում ընտրություններից հետո, այսինքն փորձում են անտեսել քաղաքապետի հանգամանքը, քաղաքապետն էլ մտածում է ինչպես նորմալ մարդ, ասում է, այս քաղաքապետ եմ, դու տեղակալ, ոնց որ մեր օրենքն է նախատեսում, հանձնարարություն կտամ, կզբաղվեք, չեմ տա, չեք զբաղվի։ Ու քանի որ չի ստացվում, սրանք չեն կարողանում քաղաքապետի մյուս Բալասանյան դաշինքի վրա ազդեցություն գործեն, ՔՊ-ն դուրս է գալի այդ հուշագրից։ Եվ դուրս գալու շրջանում հետ են կանչում Սամվել Բալասանյանի որդուն Իրաքում Հայաստանի դեսպանի պաշտոնից։ Նա Իրաքի նախագահին հավատարմագիրը հանձնելուց հետո պաշտոնավարել է ընդամենը 57 օր։ Սա Հայաստանի դիվանագիտության մեջ պատմական բացասական ռեկորդ է եւ ըստ էության խայտառակություն եւ անհարգալից վերաբերմունք Իրաքի ժողովրդի եւ Իրաքի իշխանությունների հանդեպ։ Հետ կանչելուց հետո նրանք նաև ՔՊ-ն կոալիցիայից դուրս գալուց հետո Անմիջապես ձերբակալվում է Սամվել Բալասանյանի որդին Երևանի Զվարթնոց օդանավակայանում, նրա նկատմամբ կիրառվում է խափանման միջոց, տնային կալանք, այնուհետև նա կալանավորվում է։ Քրեական գործ է հարուցվում նաև հենց Սամվել Բալասանյանի նկատմամբ, որը այդ պահին գտնվում էր, հիմա էլ գտնվում է Միացյալ Նահանգներում առողջական խնդիրների պատճառով, եւ նրա նկատմամբ հիմա հարուցված է միջազգային հետախուզում, այսինքն որ պահին Սամվել Բալասանյանը վերադառնա Գյումրի, նա կձերբակալվի։ Եւ ի դեպ, այդ ճնշումները եղել են այն աստիճան, որ այդ ազդեցիկ ընտանիքը եւ քաղաքական ուժը հիմա առհասարակ որևէ ձևաչափով չի մասնակցում ընտրություններին եւ հրապարակային չի հայտարարել, որ սատարում են այս կամ այն քաղաքական ուժին, որովհետեւ նրանց առջեւ պայման է դրվել, որ ավելի խիստ կլինեն իրավական ներգործության միջոցները, եթե նրանք մասնակցեն քաղաքական պրոցեսներին։ Եւ ահա, այդ ժամանակ նաև ստիպում են, որպեսզի համայնքի ավագանու Բալասանյան դաշինքի մյուս թեկնածուները, ովքեր որ կարող էին դառնալ ավագանու անդամ, դիմումներ գրեն, հրաժարվեն իրենց թեկնածությունից, որից հետո ստիպեցին, որ Բալասանյան դաշինքի արդեն գործող ավագանու անդամները, այդ թվում քաղաքապետը, վայր դնեն իրենց մանդատները, որից հետո այդ դաշինքը ընդհանրապես դուրս եկավ Գյումրի համայնքի ավագանու կազմից։ Ինչն այստեղ շատ կարևոր, որ անգամ այն դեպքում, երբ որ Բալասանյան դաշինքի բոլոր անդամները դուրս եկան ավագանուց, մյուս ավագանու անդամների քանակը բավարարում էր, որ համայնքի ավագանին Գյումրի շարունակի աշխատել եւ իր կազմից ընտրի համայնքի ղեկավար։ Բայց ՔՊ-ն չէր ցանկանում այդպես, որովհետև ազդեցություն չունեին ավագանու մյուս անդամների վրա, եւ արդեն իրենք չներկայացան, հայտարարություն արեցին, չմասնակցեցին համայնքի ավագանու նիստերին 2 ամսից ավել, ավագանին լուծարվեց, որից հետո կառավարությունը, ընդ որում օրենքի խախտումով, ժամկետի խախտումով, մարտի 30-ը նշանակեցին արտահերթ ընտրության օր։ Այսինքն, Գյումրիում հիմա ստեղծվել է կատարյալ քաոս, իշխանական ճգնաժամ, որովհետև արդեն մոտ 5-6 ամիս է համայնքի ավագանին նիստեր չի գումարում, այնինչ օրենքով ամեն մի 2 ամիսը մեկ պետք է առնվազն ավագանում մեկ նիստ լինի, 6 ամիս ավագանի նիստեր չի գումարում, որոշումներ չեն ընդունում, քանի որ դա եղավ տարեվերջին, հաստատված չի Գյումրի համայնքի 2025 թվականի բյուջեն, այսինքն կատարյալ քաոս է ստեղծվել այդ համայնքում։ Քաղաքապետի հրաժարականից հետո երկար ժամանակ քաղաքապետարանը չէր, աշխատավարձ չէր ստանում, բազմաթիվ աշխատողներ էին դուրս եկել, ոչ քաղաքապետ կար, ոչ տեղակալ, ոչ աշխատակազմի ղեկավար։ Եվ այս արհեստական այս խնդիրը, քաոսը ստեղծվել է այս իշխանությունների կողմից քաղաքում իշխանազավթում անելու համար։ Ի դեպ, ասեմ, որ Գյումրի համայնքում 2021 թվականին եղել է ընտրողների քվեարկության մասնակցության, ընտրությունների գնալու աննախադեպ ցածր մակարդակ։ Ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների, ընտրողների ընդհանուր թվի 109 453 ընտրողից 2021 թվականի ընտրություններին մասնակցել է ընդամենը, ուշադրություն, 26 468 ընտրող, այսինքն ընտրողների ցուցակային թվի ընդամենը 24,2%-ն է 2021 թվականին մասնակցել։ Պատկերացնում եք, բազմաթիվ կուսակցություններ ու դաշինքներ են մասնակցել. 1, 2, 3, 4, 5, 6, 7, ուրեմն 8, 9, 10 քաղաքական ուժ մասնակցել է ընտրություններին, բայց ընտրողների ընդամենը 24,2%-ն է մասնակցել ընտրություններին։ Սա խայտառակություն է, այն էլ Գյումրի, այսինքն քաղաքի բնակիչների նույնիսկ 1/4-ը չի մասնակցել ընտրություններին եւ ձևավորել իր համայնքի իշխանությունը։ Այս անտարբերությունը, սա բացառիկ ռեկորդ, նույնը եղել է Երևան քաղաքում 2023 թվականին ընտրողների աննախադեպ մասնակցություն։ Էլ չասեմ Արմավիր համայնքում, այս հիմիկվա տարածքային կառավարման նախարարը, որ ընտրվել է քաղաքապետ, ընդամենը 11%-ն է համայնքի բնակիչների մասնակցել ընտրությունների։ Սա ի՞նչ է նշանակում, որ ժողովուրդը երբ որ հիասթափություն է ունենում այս իշխանություններից, ոչ մի հույս չի կապում այս իշխանությունների հետ, նա իր ընդվզումը արտահայտում է բոյկոտի տեսքով, այսինքն չի գնում, չի մասնակցում ընտրությունների։ Ես կարծում եմ, որ այդ վտանգը կա նաև այս ընտրություններում, որ կլինի ընտրողների մասնակցության ցածր մակարդակ։ Հիմա ինչու են հիմա ընտրություններ Գյումրիում, ասեցի, որովհետև ստեղծվել է քաղաքում արհեստական ճգնաժամ։ Իսկ ինչից է առաջացել այդ ճգնաժամը, նաև ընդհանրապես Շիրակի մարզի գյումրեցիների, նրանց հոգսերի նկատմամբ այս իշխանությունների կրավորական անտարբեր վերաբերմունքից։ 2018 թվականից ի վեր ադրբեջանա-թուրքական այս ռեժիմի կողմից, այսինքն փաստացի 6 տարվա ընթացքում Գյումրի, Շիրակի մարզում նշանակվել է, ուշադրություն, 6 մարզպետ։ Այսինքն գրեթե տարին մի մարզպետ է նշանակվել։ Օրինակ, նա Տավուշի մարզում նախկին իշխանության օրոք Արմեն Ղուլարյան կար, որը հետո դարձավ Նիկոլ Փաշինյանի աշխատակից, ասես բաները գցում էր գետինը, կվերցնում, ստորացված մարդ, ամոթ, ամոթ։ Արմեն Ղուլարյանը Տավուշի մարզպետ ա եղել 12 տարի, պատկերացնում եք, 6 տարում Շիրակի այս կարևոր մարզը, որտեղ ապրում է, որտեղ գտնվում է Հայաստանի երկրորդ մեծությամբ քաղաքը, ամենամեծ բնակչությունն է Երևանից հետո, որ մարզերի մասշտաբով ամենամեծ բնակչությունը Շիրակի մարզում, մեծ քաղաքներ կան այնտեղ, ինչպիսի վերաբերմունք պիտի ունենալ աղետի գոտի, կլիմայական իմաստով ոչ նպաստավոր միշտ, ինչ անտարբերություն պիտի ունենան այդ տարածքի նկատմամբ, որ 6 տարվա ընթացքում 6, էն էլ ինչ մարզպետներ, թյուրիմացություններ, ասենք, ես մարզպետ լինեի, իմանայի, էս հիմիկվա սրանց մարզպետը Դավիթ Առուշայանը, մեր մարզպետանի աշխատողը, սիրտս կճաքեր։ Շիրակի համալսարանն ա ավարտել իրանց մոտ, բնապահպանության, չգիտեմ ինչի ֆակուլտետ, ճկլաս մի հատ, ոչ կրթություն ա նորմալ ստացել, որ մա Անի տուրիստական ֆիրմայի փոխտնօրեն, տնօրեն ու դրանից հետո դառը քաղաքապետի տեղակալ, պատգամավոր, հիմա մարզպետ, կամ էլ Նազելի Բաղդասարյանը, թյուրիմացություն, ասենք, մի հատ ընդ տեղական հեռուստաընկերության մի հատ երրորդ սորտի լրագրող, բերել են հիմա էլի բանը, վարչապետի մամուլի խոսնակն այս արշավին մասնակցում է, կամ էլ Կարեն Սարուխանյանը, որ բացարձակ հեղինակություն չի վայելում, նարկոտիկ է, ինչ տանում են լաբորատորիաներում ստուգում են, մազն են ստուգում, մեզն են ստուգում, սաղ նարկոտիկ, ես իմ սկանդալային պատմություն, սրանք եղել են Շիրակի մարզպետ կամ այդ Հովհաննես Հարությունյանը մի քանի ամիս աշխատել, տապալվեց ընտրություններում, բերին տարածքային կառավարման փոխնախարար, հիմա հանել շպրտել են դուրս, κι չես իմանում ուր ա դա։ Որպեսզի իմանաք, ասենք, թե ինչ վերաբերմունք ա եղել նախկինում, օրինակ, ովքեր են նշանակվել Շիրակի մարզպետներ, բոլոր մարզպետների մեջ Շիրակի մարզպետները մի քիչ այնպես կարգավիճակով տարբեր են և նրանց նշանակման հարցում ավելի մեծ զգուշավորություն է ցուցաբերվում։ Օրինակ, Արարատ Գոմցյանը, Շիրակի առաջին մարզպետը, մինչ այդ նախարար էր, այսինքն նախարարի պաշտոնից էին տանում մարզպետ, երբ որ հակառակն է, չէ՞, այսինքն նախարարի պաշտոնը ավելի բարձր է, քան մարզպետինը։ Կամ Ֆելիքս Փիրումյանը, քաղաքաշինության նախարարն էր, հետո նշանակեցին Շիրակի մարզպետ։ Ֆելիքս Ցոլակյանն ա եղել Շիրակի մարզպետ, չնայած դավաճան անցավ այս իշխանությունների կողքը, բայց դե հիմա ասենք էս վերջին շրջանում դարձավ դավաճան, մինչև այդ ազգային անվտանգության ծառայության գեներալ լեյտենանտ, Աշոտ Գիզիրյան, ոստիկանության գեներալ-մայոր, ասենց Լիդա Նանյան, պարկեշտ կին, հրաշալի ընտանիքից, եղբայրը ազգային անվտանգության ծառայության հասարակական կարգի, սահմանադրական կարգի պահպանության վարչության պետն էր, այսինքն ամուր պետականամետ ընտանիքի, ուրեմն, ներկայացուցիչ։ Ցես մարդիկ էին ժամանակին Շիրակի մարզպետներ։ Հիմա փողոցային պատահական, ասենք, Դավիթ Առուշանյան, ես իմ Նազելի Բաղդասարյան, Տիգրան Պետրոսյան կար մի հատ, Մուշեղ Մուրադյան են հաստ գլխով, որ հանեց շպրտեց, ասում է, ինչ եք մի հատ դպրոցում մի հատ դասասենյակ անվանակոչել գեներալի անունով, հանեց է շպրտեց, ասենք, տառերը նայում ես երեսին, ասում ես, ասի, չես հասկանում, մարդ ա, մարդ չի, նման ա ագի մարդուն կենսաբանորեն, բայց վրեն մարդու շնորհք չկա։ Ու սենց հիմա եկան էս իշխանությունը տապալելուց հետո Գյումրիում, սա մի հատ նորամուծություն ա մտցրել, իբր փրայմերիզ անում քաղաքապետի թեկնածու ընտրելուց։ Իրականում այդպես բան գոյություն չունի, տենց ընտրական կարգ գոյություն չունի։ Որպես վարչապետ պիտի նշանակի բան, համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար։ Ինչ ա հուշում տրամաբանությունը այդ դեպքում, որ պետք է նշանակել ընտրված մարդու, այսինքն համայնքի ավագանու անդամներից մեկին կարելի էր նշանակել համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար այն տրամաբանությամբ, որ համայնքի բնակիչները այդ մարդուն ընտրել են։ Այս Սարիկ Մինասյանին ոչ մեկ չէր ընտրել, այսինքն չընտրված մարդուն Նշանակում են քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար։ Մինչև այդ Կարեն Սարուխանյանը, որը որ ազգային ժողովի պատգամավոր է եւ նախկինում մարզպետ ա եղել, հայտարարեց, որ ինքն ա դառնալու Գյումրի քաղաքապետի թեկնածու, ՔՊ-ն իրան ա առաջադրելու, նույնիսկ կուսակցությունով հայտարարեցին, որ իրանք մտադիր են Կարեն Սարուխանյանին առաջադրեն։ Նա էլ հայտնվեց մի խայտառակ սկանդալային պատմության մեջ, այդ իր քեռու տղաների հետ, ինչ որ վիճաբանություն, նարկոտիկ, մարկոտիկ, բռնին տարան, իրան չբռնեցին որպես պատգամավոր, դրանց բռնեցին, գալիս են այս գժին, ասում են, սա էլ ջղայնանում է, բալը տարեք սրա անալիզներն էս ստուգեք։ Իրա թիկնապահներից մեկին դնում են այս Կարեն Սարուխանյանի գլխին, տանում են լաբորատորիա, մազը հանում են, տալիս են լաբորատորիա, նարկոտիկը մեջն է։ Զեկուցում են վարչապետին, որ սա նարկոման է։ Դե ուրեմն Կարեն Սարուխանյանին չեն կարա առաջադրեն հիմա, բայց ասում է սա primary դնենք, տենանք ով է։ 115,000 բնակիչ ունեցող քաղաքում ընդամենը 1040 մարդու ՔՊ-ականների շրջանում սոցիոլոգիական հարցում են անում, անունը դնում են primaries։ Սարիկը Մինասյան, որը նախկինում եղել է Հանրապետական կուսակցության անդամ, հետո դառել է Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ, հետո անկուսակցական, սա էլ է մասնակցում։ Ամենաշատ ձայնը ինքն է, ամենաշատն ասածն էլ 253, 253։ Խոսքը 115,000 բնակիչ ունեցող քաղաքի մասին է, 253 բաժանած 115,000։ 0.22%-ը Գյումրիի բնակիչների ասել են, թող Սարիկը լինի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար։ 0.22%-ը։ Էս Դավիթ Առուշանյանը պատգամավոր ինքն էլ է մասնակցել 220 ձայն, իսկեն վստահություն չվայելելու գին եղել այն, որ սրան է նշանակել են մարզպետ։ Հիմա էլ շտաբի պետն է Սարիկի։ Այդ Կարեն Սարուխանյանը մազի մեզի անալիզները 143։ Վահագն Մկրտչյան ինչ որ 138, այսինքն 7 հոգի մասնակցել են։ Ու քանի որ Սարիկը 0.22% վստահություն ունի, Սարիկին նշանակում են քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար, որպեսզի վարչական ռեսուրսը օգտագործելով մասնակցեն այս ընտրություններին։ Հիմա Սարիկը ՔՊ-ի ցուցակի առաջի համարն է, ասեցի նախկին մի քանի կուսակցություն փոխած, ոչ մի սկզբունքային դիրքորոշումներ չունեցող, ուրեմն հետո անդամագրվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, սրան է դրել են ժամանակավոր պաշտոնակատար, որպեսզի կարողանան վարչական ռեսուրսը օգտագործեն։ Ես մտա Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայք, նայում եմ այս ՔՊ-ի համամասնական ցուցակը Գյումրիում, ուրեմն դպրոցի ուսուցիչներ, դպրոցների տնօրեններ, երաժշտական դպրոցի տնօրեններ, բժշկական միավորումների գլխավոր բժիշկներ, մարզպետարանի աշխատողներ, այսինքն զոռով մարդկանց տարել լցրել են ՔՊ-ի ցուցակ։ Պարզ է, չէ, որ ասենք թե եթե սրանք իշխանության չլինեին, այդ երաժշտական դպրոցի դիրեկտորին ճիպոտով ծեծեիր, նա կյանքում չէր հետա դառնար ՔՊ-ի ցուցակի, չէր արատավոր իրան, առավել ևս էս կործանումից, էս ազգադավ գործունեությունից հետո գնացել իրանց անունը կապել են էս կեղտոտ չար թշնամիների, թշնամական ուժի հետ ու փորձում են այդ վարչական ռեսուրսը օգտագործելով, ուրեմն որոշակի հաջողության հասնեն, բայց զրոյական հեղինակություն, հեսա կգանք կհասնենք սրան։ Մյուս թեկնածուն դա կոմունիստական կուսակցության կողմից առաջադրված թեկնածու Վարդան Ղուկասյանն է։ Վարդան Ղուկասյանը Գյումրիի նախկին քաղաքապետն է, երկար ժամանակ եղել է քաղաքապետ։ Նրա անվանումը վերջին շրջանում կապված էր նաև մի շարք կրիմինալ գործերի, իր ընտանիքի անդամների, բայց դրա հետ միասին ինքը որոշակի կոլորիտ է ստեղծում այդ քաղաքում, բավականին մեծ ջանքեր ունի գործադրած։ Այս վերջերս Գյումրիում եկեղեցու վերաօծման արարողության ժամանակ Ամենայն Հայոց Կաթողիկոսի կողմից պարգևատրվեց հայ եկեղեցու բարձրագույն պարգևով՝ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ շքանշանով, իր եկեղեցասեր գործունեության եւ եկեղեցու վերականգնման գործում ցուցաբերած աջակցության, հատկապես ֆինանսական աջակցության համար եւ բավականին մեծ հեղինակություն ունի, այսինքն ինքը ժամանակին հետո դարձավ նաև կարծեմ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ, այսինքն նաև ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել քաղաքապետի պաշտոնից հեռացվելուց հետո եւ բավականին ազդեցիկ գործիչ է եւ կարծում ենք կան սոցիոլոգիական հարցումներ, որ այս պահին ընտրական գործընթացի առաջատարն է, այսինքն հավանական է, որ ամենաշատ թվով ձայները կստանա հենց Վարդան Ղուկասյանի գլխավորած քաղաքական ուժը, ինքը այս անգամ առաջադրվել է կոմունիստական կուսակցության կողմից, կարծում եմ սա նոմինալ առաջադրում է, որովհետև ինքը գաղափարապես կոմունիստ չի, հեչ որ չի, ասենք ինքը իրեն հավատացյալ է, լուրջ հավատացյալ է համարում, իսկ կոմունիստական կուսակցությունը աթեիզմի գաղափարախոսության վրա է հիմնված, այսինքն ուղղակի օգտագործել է կոմունիստական կուսակցության այդ ֆորմալ կողմը թեկնածու առաջադրվելու համար։ Երրորդ քաղաքական ուժը դա Ապրելու երկիր կուսակցությունն է, իրենց թեկնածուն Կարեն Մալխասյանն է, մեծ ակտիվություն չեն ցուցաբերում։ Դե Ապրելու երկիր կուսակցությունը ընդհանրապես կապված է նրա անունը հիմա Բաքվի բանտում ապօրինի ազատազրկված մեր հայրենակից Ռուբեն Վարդանյանի անվան հետ, եւ քանի որ Ռուբեն Վարդանյանը չի կարող օբյեկտիվորեն որևէ մասնակցություն, ակտիվություն ցուցաբերել, կարծում եմ նրանց դիրքը բավականին թույլ է այս ընտրություններում, չնայած ԿՊ-ից բացի միակ քաղաքական ուժն է հիմա Ապրելու երկիրը, որ նախորդ ավագանու կազմում էլ ա եղել, հիմա էլ կա, այսինքն առաջադրված թեկնածուներից ուրիշ ոչ ոք նախորդ կազմում ավագանու չի եղել։ Մյուսը դա Մայր Հայաստան կուսակցությունների դաշինքն է, որի թեկնածուն Կարեն Սիմոնյանն է։ Մայր Հայաստան կուսակցությունների դաշինքը կազմված է երկու կուսակցություններից, Ինտելեկտուալ Հայաստանից, որը նաև Երևանի ավագանու Մայր Հայաստան կուսակցության դաշինքի կուսակցություններից է, մեծ կուսակցություն չի, առանձնապես հեղինակություն, ազդեցություն չունի, հատկապես Գյումրիում, եւ մյուսը Իմ պայքար, իմ հայրենիք, շատ անհասկանալի, անկեղծ ասած, առաջին անգամ այս ընտրություններում եմ լսում այդ կուսակցության անունը, բայց Կարենը Սիմոնյան, այսինքն այստեղ գործող գլխավոր գործող անձը ոչ թե կուսակցություններն են, որոնք առաջադրել են, դա երևի ֆորմալ կողմն ավելի շատ ապահոված, այստեղ ազդեցիկ գործիչը թեկնածուն է, Կարեն Սիմոնյանը, որը ճանաչված գործարար է Գյումրիում երկար ժամանակ, նույնիսկ իրեն ես լսել եմ, ասում են Պեպսի Կարեն, պայմանավորված դրանով, որ ինքը Պեպսի դիստրիբյուտորն է այդ տարածաշրջանում եւ ոչ միայն Պեպսի, եւ այդ իր գործարար համբավը, այսինքն սեփական ուժերով, սեփական վաստակով, ազնիվ աշխատող երիտասարդ մարդ, որը ինքը իր բիզնեսով իր հնարավորությունները ստեղծել է, դրա հետ միասին նաև բավականին բարձր հեղինակություն, վարկանիշ, շատ ազնիվ գործիչ է քաղաքական պայքարի իմաստով, այսինքն շատ ակտիվ մասնակցություն ա ունեցել ընդդիմադիր շարժումներին, հայրենիքի փրկության շարժմանը, դիմադրության շարժմանը, սրբազան պայքարին, այսինքն ռացիոնալ մտածող, ադեկվատ եւ սեփական վաստակով եւ հեղինակավոր գործիչ, հատկապես բիզնես շրջանակներում բավականին ճանաչված եւ հեղինակավոր գործիչ է։ Մյուս թեկնածուն դա Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցությունից Արտյոմ Թումանյան, անկեղծ ասած չեմ ուզում անդրադառնամ, սա այսինքն ծաղրի ինչ որ տենց բան է, իրանով զբաղվում է Armcomedy հաղորդումը, շատ լավ, իրանց համար իդեալական նյութ է, էլ այդ իրա հոլովակներով, այդ իր անցյալով, անհասկանալի կազմակերպություններից անհաշվելի մեդալներով, այս սրան լուրջ չանդրադառնանք, մի բանով է նշանավոր, որ պատճառ է հանդիսացել մեր նշանավոր սիրելի հայրենակցի գործչի Արմեն Գրիգորյանի անժամանակ մահվան համար, որովհետև Արմեն Գրիգորյանին ապօրինի ձերբակալության, նրա նկատմամբ հանիրավի գործողությունների հարցում սա ունեցել է ֆունկցիոնալ բացասական իմաստով նշանակություն։ Մյուս թեկնածուն դա Եվրոդաշինքը, ուրեմն նախընտրական դաշինքն է, որի առաջի համարի թեկնածուն Լևոն Բարսեղյանն է։ Ուրեմն նրա այդ դաշինքը ստեղծել են Հանրապետություն կուսակցությունը, սա Հոպլոյի ղեկավարած կուսակցությունն է, ուրեմն Հայաստանի Եվրոպական կուսակցությունն է, որի ղեկավարը Տիգրան Խզմալյանն է, եւ Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցությունն է, որի ղեկավարը տխրահռչակ Արման Բաբաջանյանն է։ Սրանք ուրեմն ստեղծել են դաշինք եւ առաջադրել են Լևոն Բարսեղյանի թեկնածությունը։ Լևոն Բարսեղյանը մինչ այդ հանդես է եկել իբր թե հասարակական գործիչ, լրագրող, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ, հիմնադրել է Գյումրու Ասպարեզ ակումբը լրատվական, տարբեր գործերով աչքի է ընկել, բայց, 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 Ուրեմն այս բացասական կերպարը պարզում է, որ եղել է քողարկված քաղաքական գործիչ, այսինքն անազնիվ գործիչ, որը մեր հանրությանը ներկայացել է իբր թե հասարակական գործիչ, բայց իրականում զբաղվել է քաղաքական գործունեությամբ։ Եվ դա իրականացրել է ոչ թե առևտրային հիմունքներով, ոչ թե գյումրեցիներից, մեր հասարակությունից աջակցության հաշվին, այլ բացառապես միջազգային գրանտներով, միջազգային ծրագրերով։ Սա Սորոսի հիմնադրամի հիմնական շահառուներից է եղել։ Ընդ որում ես նայել եմ Ասպարեզ ակումբի կայքը, այնտեղ հրապարակային գործունեության մասին ոչ մի արժեքավոր բան դժվար է գտնել, այսինքն պարզ չի, թե ովքեր են ֆինանսավորում այդ Գյումրի Ասպարեզ ակումբին, ինչ չափի ֆինանսավորում է ստանում, ինչ նպատակներով է, մի քանի սեմինարներից, բանից նկարներ կա, բայց դե ոնց են տնօրինվում այդ միջոցները, օրինակ, այդքան Սորոսի հիմնադրամից գրանտներ է ստանում, մրցույթով են դրանք, առանց մրցույթի, այդ ոնց է ալնում, որ մենակ ինքն է ստանում, ասես կայուն ֆինանսավորում, տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, ու պարզում է, որ հանդես է գալիս քաղաքացիական հասարակ, այդ թվում է սրան նրան է հարցնում, քեզ ես փողը որ տուց, քեզ ես եղածը որ տուց, դու ինչով ես զբաղվում, մեկ իրան չի հարցնում, ասի, բա քո փողերը քեզ որ տուց, ոչ մի հաշվետվություն իր կայքում չկա դրած, թե ինչ գումարներ է ստանում, ինչի վրա է ծախսում, ասեն սիրուն ձևը գտել են, նույնը է մյուսներին է վերաբերում, այդ իրեն աջակցողներին։ Նույն Արման Բաբաջյանի ֆինանսավորումն է տենց էլ կասկածելի դա։ Այսինքն սա հայկական ուժը չի կարելի համարել իմ ընկալումներում, սա օտար ֆինանսավորմամբ, կասկածելի մտադրություններով եւ շատ վտանգավոր, ուրեմն դաշինք այն իմաստով, որ ասենք նույն այդ Հանրապետություն կուսակցությունը, Հոպլոն, Արամ Սարգսյան Հոպլոն, մի խայտառակ վարքագիծ դրսևորեց Երևանի ավագանու ընտրություններում, չէ՞, նրանք ընդհանրապես չկան, նախընտրական քարոզչությանը գրեթե չէին մասնակցում, ոչ մի ակտիվություն չէին ցուցաբերում, պլետ չորրորդն են։ Անցել են ավագ, ոչ մեկ չէր մտածում, որ սրանք կարող անցնեն։ Ոչ մի երևանցի չկա, խոսացնես, ասես, որ գա ասի, ես գնացել եմ Հանրապետություն կուսակցության, ձայն եմ տվել։ Մեկ է պարզում է, սրանք չորրորդ տեղն են եւ ինչ են անում, կոալիցիա են կազմում ՔՊ-ի հետ։ Այսինքն սա ՔՊ-ի տենց բանը, ժողովրդական լեզվով ասած, զապաս պագրիշկան է, էլ, այսինքն եթե ՔՊ-ն ձայն չի հավաքում, սրանց ինչ-որ մի ձևի անցկացնում են, իրենց իշխանական ռեսուրսից մի սենց թուլափայ տալիս են սրանց, որպեսզի սրանք էլ, իսկ այդ թուլափայը ոնց է ձևավորվում, հակառուսական տրամադրություններով, հիմա էլ չէ, ասենք, փոխարենը խոսեն քաղաքից, քաղաքի զարգացման ծրագրերից եւ այլն, Գյումրիից բան են, ռուսական ռազմաբազան հանելն է սրանց հիմնական նախընտրական ծրագիրը, այսինքն հակառուսականության վրա են աշխատում եւ այս կարգի ուժերին որպես կանոն մեծ աջակցություն են ցուցաբերում աղանդավորական կազմակերպությունները, որոնք նույնպես դրսից, արևմուտքից ֆինանսավորում են ստանում։ Երևանում էլ, այսինքն այդ աղանդավորները կնոպկեն սխմես, դե դրանք ուղեղները լվացած մարդիկ, ոնց իրանց առաջնորդն ասում են, ընդ էլ դու դե հա, չէ, կարծիք, քննարկում, այդպես բաներ ընդ գոյություն չունի։ Հավանաբար այդ հաշվարկով են արել, բայց հուսանք, որ որևէ հաջողության չեն հասնի։ Ի դեպ ասեմ, ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո այդ Լևոն Բարսեղյանը նաև իշխանական քարոզչամեքենայի ամենաակտիվ ներկայացուցիչներից է, նա չնայած չունենալով տենց ակադեմիական, գիտական աստիճաններ եւ այլն, դարձել է Շիրակի պետական համալսարանի կառավարման խորհրդի նախագահ, մի պահ եղել է նաև համայնքի ավագանու անդամ Գյումրիում եւ ակնհայտորեն նաև ունի փաստորեն նոր քաղաքական հավակնություններ, այսինքն հանդես է եկել իբրև հասարակական գործիչ, բայց իրականում զբաղվել է քաղաքական գործունեությամբ։ Մյուս թեկնածուն դա Դեմոկրատական այլընտրանք կուսակցությունն է, որի առաջի համարի թեկնածուն Արտյոմ Ղարաղազարյանն է։ Այդ Դեմոկրատական այլընտրանք կուսակցությունը Հայաստանում հայտնի է քաղաքական գործիչ, հրապարակախոս Սուրեն, ուրեմն Սուրենյանի անունով, իր հետ, Սուրենյանցի անունով, իր հետ է կապված, ինքն այդ կուսակցության նախագահը։ Իրենք տարբեր տեղական ընտրություններին մասնակցություն ցուցաբերել են, բայց կարծում եմ ոչ դրական բանով, ասենք օրինակ Քաջարանի քաղաքապետն էլ էր ընտրվել իրանց կուսակցության կողմից, բայց կուսակցության հետ ոչ մի ուղիղ կապ չունի, հետո էլ Աննա Հակոբյանին ծաղիկներ էր նվիրում։ Արտյոմ Ղարաղազարյանը գործարար է եւ մարզաշխարհի ներկայացուցիչ, բայց առանձնապես մեծ ակտիվություն ամենայն դեպս գոնե նախընտրական շրջանում չի նշմարվում։ Մյուս թեկնածուն դա մեր քաղաքը կուսակցությունների դաշինքից Մարտուն Գրիգորյանն է։ Մարտուն Գրիգորյանին փորձում են կապել Հանրապետական կուսակցության հետ, բայց դա թյուր ըմբռնում է։ Թյուր ըմբռնման պատճառն է, որ Մարտուն Գրիգորյանը հիմա ազգային ժողովի պատգամավոր է եւ ընդգրկված է Պատիվ ունեմ խմբակցության կազմում, բայց Պատիվ ունեմ խմբակցությունը նախընտրական շրջանում ձևավորվել էր Հանրապետական կուսակցության եւ Հայրենիք կուսակցության դաշինքի միջոցով եւ Մարտուն Գրիգորյանը առաջադրվել է որպես պատգամավորի թեկնածու եւ ընտրվել է Հայրենիք կուսակցության կողմից եւ հիմա էլ Գյումրի համայնքի ընտրություններին ինքը մասնակցում է դաշինքով, որը ստեղծվել է Հայրենիք կուսակցության եւ Միացյալ Հայաստան կուսակցության կողմից։ Նա ժամանակին եղել է նաեւ ԲՀԿ անդամ եւ նա նույնպես բավականին մեծ հեղինակություն ունի Գյումրի համայնքում, որոշակի շրջանակների վրա ունի իր վաստակով, իր գործունեությամբ վաստակած ազդեցություն, հեղինակություն եւ հավանականությունը մեծ է, որ իր ղեկավարած ուժը նույնպես կլինի համայնքի ավագանու կազմում։ Եվ վերջին քաղաքական ուժը դա Իմ հզոր համայնք կուսակցությունն է, որի քաղաքապետի թեկնածուն ճանաչված պրոդյուսեր ուրեմն Ռուբեն Մխիթարյանն է։ Ռուբենը շատ տաղանդավոր մարդ է, հաջողակ իր գործում, ինչով որ զբաղվել է, եւ Արմենիա հեռուստաընկերությունում ա եղել պրոդյուսեր, եւ ստեղծագործական ակտիվ գործունեությամբ Գյումրիում էլ նա այս վերջին շրջանում զբաղվում է Հայատ պրոջեկտով, մի հրաշալի ուրեմն մշակութային նախաձեռնություն, որը չնայած քաղաքական պրոցեսներին չի կապվում, բայց ինքը որպես նախաձեռնություն, որպես մշակութային բիզնես պրոյեկտ շատ հաջողված է եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս մեծ ճանաչում ունեցող բրենդ է, որը որ ղեկավարում է փաստացի նաև Ռուբեն Մխիթարյանը եւ մեծ հաջողություններ ունի։ Ռուբենը նաև շատ կրեատիվ մտածողությամբ, շատ ադեկվատ մեր պայքարի իմաստով ակտիվ մասնակցություն ա ունեցել եւ հայրենիքի փրկության շարժմանը եւ սրբազան պայքարին եւ ամեն անգամ իր հեղինակած երգերը, ընդ որում եւ խոսքերը եւ երաժշտությունը եւ դրանով ստեղծված կլիպները դա ինքն է հեղինակում, ինքն է ներկայացնում եւ դրանք կարճ ժամանակ հետո դառնում են հիթեր սիրված ժողովրդի կողմից։ Ռուբեն Մխիթարյանի ազդեցությունը շատ մեծ է հատկապես երիտասարդության շրջանում, շատ իրեն բնորոշ ստեղծագործական կրեատիվ պատկերացումներով, նաև մոտեցումներ է առաջարկում Գյումրի քաղաքի զարգացման համար, օրինակ իմ ընկալումներում նրա ընտրվելու դեպքում քաղաքի կերպարը փոխելու, ավելի աշխուժություն մտցնելու քաղաքի կյանքում շատ ավելի մեծ են, այսինքն նոր շունչ հաղորդելու եւ իր դրական էներգիան այդ իմաստով ուղղակի նկատելի է։ Հիմա այս նախընտրական պրոցեսների ընթացքում ինչին ենք մենք ականատես եղել։ Նախ Նիկոլ Փաշինյանի այցելությունը Գյումրի հավաքեց բոլոր իշխանության ներկայացուցիչներին, այդ ՔՊ-ականներին, նախարարներ, ազգային ժողովի պատգամավորներ, մեջ լեննականցի չկա, սաղ երևանցի, իջևանցի, չգիտեմ, մարզպետներ, ասենք բոլոր տեղերի մարզպետներին հավաքել տարել լցրել են Գյումրի մի դահլիճ, այն էլ ինչի համար, դրա համահավաք են իրականացնում, այսինքն գյումրեցիներից փող են հավաքում, որպեսզի թույլատրեն գյումրեցիները քաղաքապետ ընտրեն։ Էն էլ ով ամենավերջի թալանչիները, Նիկոլ Փաշինյանը Գյումրիից է սկսել իր ադրբեջանա-թուրքական հեղափոխության այդ քայլերթը։ Էն իրա կեղտոտ շորերով, բոթասներով, անտերի պես հելավ ընկավ փողոցները Չալոն դեմը, այդ վիճակով Գյումրիից եկել է Երևան։ Հիմա մի հատ նայեք, տեսեք, թե ոնց է հետ գնացել Գյումրի։ Մի քանի միլիոն դոլարի մեքենաներով, ջիպերով, մերսեդեսներով, լեքսուսներով, ախրանաներով իրանց հազարավոր ոստիկաններ հետևներից լցրած գնացել են, որ փող հավաքեն, դրա համահավաք իրականացնեն, որ Սարիկ ընտրեն։ Դե չէ, գյումրեցիները չեն կարող քաղաքապետ ընտրեն, պիտի Իջևանից Նիկոլն ու Վահագ Ալեքսանյանը, մեկ է Երևանից Ալեն Սիմոնյանը, էդան ասեն, թե գյումրեցիները ում պիտի քաղաքապետ ընտրեն։ Խայտառակ ձախողում էր։ Դրանից հետո ինչ է տեղի ունենում, նախընտրական արշավը սկսում է, մեկ է տեսնում են, որ չէ, սրանք ձայն չունեն, այսինքն իրանք էլ շամպես հասկանում են, որ որևէ քվե չունեն, ազդեցություն չունեն ու ակնհայտ պարտվելու են, եւ եթե մյուս քաղաքական ուժերը, որ անցնեն ավագանի, միասին դաշինք կազմեն, ՔՊ-ն ընդեղ շատ-շատ ստանա մի 10% ձայն, իմ կարծիքով այդքան մոտավորապես պիտի լինի։ Երևանում ամենայն դեպս այդքան էր, 9.1% էր, Գյումրիում ավելի վատ ա լինելու դրանց վիճակը, որովհետև չէ, դե ինչ են արել դրանք այդ քաղաքի համար, ընդամենը թալանել են այդ քաղաքի բնակիչներին, ոչ մի դրական փոփոխություն այդ քաղաքի կյանքում չեն մտցրել։ Իրանց գյումրեցի պատգամավորներն ու մարզպետներն են մենակ դարձել հարստության տեր, բանը Նազելի Բաղդասարյան, ասի կճանաչես արդեն, լողացե, մաքրվե, տեսքի ա եկե, կամ են մի հատ Պալյան ունեն, չգիտեմ ինչ, Էմմա Պալյան ա, ինչը ամուսնուն բերել ա, ինքը ազգային ժողովի պատգամավոր, ամուսնուն բերել դարձրել պատգամավորի օգնական, ախպերն էլ խուլիգանի պես մի, սես կիսատ պռատ կես մետրանոց մի բան ա, արցախցիներին էր վիրավորում։ Ո՞վ ա դրանց հարգում այդ քաղաքում, ինչ վաստակ ունեն, ով են եղել դրանք մինչև 18 թիվը, այն մյուսները էլ են նայում, էս բիզնեսի տեր են եղել, չգիտեմ, ինչ որ մի մարդ է նա, Կարեն է, բիզնես ա դրել իր համար, իր գործով, հարգանքով, պատվով, իր գործով զբաղվում ա, այդ քաղաքում հեղինակություն ունի, Ռուբենը ճանաչված արվեստագետ ա, սիրված, ամբողջ հանրապետությունում ա ճանաչված։ Ասեք, դրանք քո Սարիկը որ մեկն ա կամ Լևոնը Բարսեղյան որ մեկն ա, պատահականությունները լցվել են այդ քաղաք, ու տենում են հիմա որ պրավալ են գնում, չեն կարալու ոչ մի բան անեն քվե ստանալու համար, այսօրվանից էս մի քանի օր արդեն սկսել են բռնաճնշումներ թեկնածուների նկատմամբ, ու որպես իմանանք, թե որ թեկնածուն ա Գյումրիում ավելի ազդեցիկ, որի նկատմամբ բռնաճնշումները մեծ են, ուրեմն այդ թեկնածուի գործերը այդ քաղաքում ավելի լավ են։ Նախ առաջի օրը հենց սկզբի օրերն էր։ Ձերբակալեցին քաղաքապետի թեկնածու, այդ հիմնական ֆավորիտը հանդիսացող Վարդան Ղուկասյանին եւ նրա ուղեկցող անձանց։ Տարան ոստիկանություն, բան, ապօրինի զենք են ման գալի։ Ոչ մի զենք էլ չկա, սուտ։ Այնքան որ այդ վախի մթնոլորտը սերմանեն հենց ընտրությունների առաջին օրերին։ Մի քանի օր առաջ Ռուբեն Մխիթարյանին զանգում են, հրավիրում են Երևան քննչական կոմիտե հարցաքննության։ Քարոզարշավը ընդհատում է, գալիս է, հասնում է քննչական կոմիտե, ինչ է պարզում։ Անցած տարի մայիսին, 2024 թվի մայիսին Ռուբենը մեքենայա վարե, վարորդական իրավունքի վկայականի խնդիր կա, եղել է, չի եղել, այսինքն գործող քաղաքապետի թեկնածուին Գյումրից կանչում ես ոստիկան, բանը, քննչական կոմիտեի Երևանի կենտրոնի բաժին, որ պարզես, թե բան մի տարի առաջ ավտոյա քշե կամ, չգիտեմ, 2020 թվին դիմակ ա դրել կամ չի դրել, ակնհայտ ճնշման ձև ա, չէ՞։ Այսօրվա ընթացքում, այսօր ընդհանրապես խայտառակ ամբողջ իրավապահ համակարգը լցվել է, բանը, հակակոռուպցիոն կոմիտեի օպերատիվ հետախուզական վարչության աշխատակիցները խուզարկություն են սկսել Մայր Հայաստան կուսակցությունների դաշինքի գրասենյակում, ուրեմն եւ թեկնածու Արա Ոսկանյանի բնակարանում։ Գրասենյակի աշխատակիցներ են բերման ենթարկվել Երևան եւ փաստաբանի մուտքը խոչընդոտում են վստահորդի մոտ։ Ուրեմն այսօր էլ այդ Մայր Հայաստանի նախընտրական հավաքն էր Գյումրիում։ Հենց այդ իրանց հավաքի օրը էդում են վախեցնում են, որ մարդ չէ թե չմասնակցի, վախը հասկանում եք ուր են հասել։ Ասեք, ինչ պիտի արած լինի Կարենը սրանց։ Բանը, այսօր առավոտից նորից սկսել են խուզարկություններ Մարտուն Գրիգորյանի, ուրեմն գրասենյակում ձերբակալվել է Մարտուն Գրիգորյանի որդին, նրա հայրը, նրա ուրեմն ղեկավարած դաշինքի թեկնածուներից Կարեն Գրիգորյանը։ Սրանց սաղին բերել են Երևան, հիմա տանում են կալանքի արդեն, խուզարկու ու ինչն է բանը։ Երեկ մի հատ ինչ-որ հեռախոսային ձայնագրություն իբր թե Վարդան Ղուկասյանի կողմնակիցներից մեկը խոսել է մի ուրիշի հետ, ոչ մեկը ոչ մեկի հետ կապ չունեն, Ազգային ժողովում հարց են տալի, Նիկոլ Փաշինյանն ասում է՝ կփռենք ասֆալտին, անմիջապես դրանից հետո Հայկական ժամանակ օրաթերթն ու Ազատություն ռադիոկայանը գրում են, որ թեկնածուներից մեկի հետ ստուգվում է։ Դատախազությունը սկսել է ստուգումներ իրականացնել Վարդան Ղուկասյանի առնչությունը այդ ձայնագրում։ Այսինքն նայեք, հիմնական թեկնածուները, որոնք հաղթելու հնարավորություն ունեն, Վարդան Ղուկասյան, Ռուբեն Մխիթարյան, Կարենը, Սիմոնյան, Մարտունը Գրիգորյան, միանգամից այսօր լցվել են սրանց գլխին։ Լցվել են սրանց գլխին, որպեսզի այդ էն էլ ով է, օպերատիվ տվյալներ են ստացվել ումից, Շիրակի ազգային անվտանգության ծառայության Շիրակի մարզային վարչությունից։ ԱԱՑ Շիրակի մարզային վարչության պետն էլ լինի ով, Սարիկ Մինասյանի ազգակցականը, աղբերն ա, թե հորեղբոր տղան ա, թե մորքուրի տղան ա, մի խոսքով, այսօր մարզպետը դրանց ասուլիս էր տալի, ասում ա աղբերն ա։ Ասուլիսներ տալիս են, մարզպետը շտաբի պետն ա, նախկին մարզպետ Նազելի Բաղդասարյանը էլ է շտաբի, գնացել սաղով, լցվել, այ խոր լցվելով չի, խոձեր բան պիտի արած լինեք, ժողովրդի սերը պիտի, սա ընտրություն ա, ժողովրդի սերը պիտի վայելեք, հարգանքը պիտի վայելեք, պիտի պատասխանատու գտնվեք։ Ով ա հիմար ձեզ ընտրի, այսքան մարդիկ տենում են շարլատանի պես, հլնում եք մի խոստում եք տալի, եթում եք հակառակն եք անում, մարդկանց մի բան եք խոստանում, եթում եք ուրիշ բան եք անում։ Ետ չեն տեսել, գյումրեցիները Երևան ընտրություն չեն տեսել, որ եթա նորից ձեզ ձայն տան։ Ակնհայտ պրավալ ա գնալու եւ փորձում են այս ճնշումների միջոցով ազդեն այդ բաների վրա, թեկնածուների վրա, նրանց կողմնակիցների, նրանց աջակիցների վրա, էն էլ երբ ընտրությունից ընդամենը 2 օր առաջ։ Այսօր արդեն հինգշաբթի օրը վերջանում է, վաղ ուրբաթը վերջին օրն ա մնացել քարոզչության վաղը, շաբաթ օրը լռության օր ա, կիրակի օրը ընտրություն։ Ըստ նախնական կանխատեսումների ակնհայտ ա, որ ՔՊ-ն լավագույն դեպքում երկրորդն ա լինելու, ըստ հետազոտությունների, սոցիոլոգիական հարցումների ֆավորիտ, այսինքն ամենաշատ հնարավոր ձայները հավաքելու է նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, երկրորդ տեղում կամ երրորդ տեղում լինելու է Սարիկը, հələ դժվար ասել, այս ընտրությունը կարող է նույնիսկ չորրորդն էլ լինի դրան։ Առաջին դիրքերում են մնալու Մարտուն Գրիգորյանը, մեծ հեղինակություն ունի, որոշ տվյալներով նաև քաղաքում այլ ուժեր են իրեն աջակցում, իրենց դաշինքը, Ռուբենը Մելիքյան եւ հնարավոր է նաև, որ շեմը հաղթահարի Կարեն Սիմոնյան, այսինքն մյուս Մայր Հայաստան դաշինքը, մյուս քաղաքական ուժերը ամենայն հավանականությամբ չեն հաղթահարելու նվազագույն շեմը։ Հետևաբար, եթե ինչ ա ստացվում, սրանց են զապաս Պագրիշկեն, եթե չի անցնում, այդ հարսիկ Լևոն Բարսեղյանը, եթե դա չի անցնում, ապա բնականաբար են մնացած ուժերն էլ, դրանք հակաիշխանական ուժեր են։ Եվ եթե նույն սցենարը չկրկնեն, ինչ որ անցած տարի Վանաձորի պարագայում, այսինքն եթե չձերբակալեն մյուս թեկնածուներին, Վարդան Ղուկասյանը մասնավորապես թիրախում է, կամ մյուսները, ապա այս պրո ընդդիմադիր քաղաքական ուժերը, նրանք հանգիստ կարող են ձևավորել միասնական դաշինք եւ ՔՊ-ին դուրս շպրտել այս գործից, տանեն իրանց մի 5-6 հոգի, տանեն շպրտեն այդ դահլիճի վերջի շարքերում։ Եվ սրա հետ Նիկոլ Փաշինյանը չի կարող հաշվի, սա ընտրություն չի կազմակերպում, որպեսզի ժողովրդի կամքով արա։ Ժողովրդի կամքով այդ Գյումրիում, չնայած 24%-ն էր մասնակցել, իշխանություն էր ձևավորվել, տապալեցին այդ իշխանությունը։ Սրանց նպատակը իշխանությունը զավթելն է։ Բայց նրանց այդ հնարավորությունը չպետք է տալ։ Սիրելի գյումրեցիներ, ընտրությունը ձերն է, մենք ձեր փոխարեն ընտրություն չենք անելու։ Եվ նույնիսկ ես որևէ թեկնածուի օգտին քարոզչություն էլ չեմ անում, բայց ես մի բան եմ խնդրում։ Սարիկ Մինասյանի գլխավորած քաղաքացիական պայմանագիր թշնամական խմբից, դա Սարիկ չի, էլի, դա մահիկ է, դա դահիճիկ է, դրա թշնամիներ են դրանք։ Դրանք ոնց որ մեր Արցախն են կործանել, ոնց որ հիմա Հայաստանն են ուզում կործանեն։ Դրանց նպատակը այդ կեղծ ժպիտի տակ է, դրա միամիտ երեխայական այդ անմեղսունակի ժպիտի տակ մահ է թաքնված, հայրենիքի կործանում է թաքնված։ Դրանից ու այդ Լևոն Բարսեղյանի գլխավորած ուժերից հեռու մնացեք ինչքան կարաք, դրանց օգտին զրո ձայն։ Մնացածին ում ուզում եք ընտրեք։ Իմ կարծիքով այնտեղ մեծ ընտրություն կա, 9 քաղաքական ուժ են, 7-ի մեջ կատարեք ձեր ընտրությունը։ Այն երկուսին համարեք որպես թշնամական ուժ, ՔՊ-ական թշնամական ուժ, որոնք մեր երկիր, այդ թվում ձեր քաղաք բերել են կորուստներ, ավերակներ, մահեր։ Հիմա էլ խոստանում են, ինչ ա խոստանում Սարիկը գյումրեցի կնոջ, ասում է՝ մեռի տանեմ թաղեմ։ Այդ շատ խորհրդանշական է, որ ասում է, այ որ դու մեռնել, մինչև ընտրություն ասում է քեզ լավ պահի, որ գնաս ինձ ընտրես, դրանից հետո կմեռնես, հացդ է կտամ, բանը, թաղման արաղն է կբերեմ, սրանք մահվան մահ բերող են, հայ սպանեն, տանեն, թաղեն, մնացածի կյանքը իրանք վայելեն։ Սարիկ Մինասյանի ՔՊ-ից և այդ Եվրոդաշինք կոչված Լևոն Բարսեղյանից զգույշ եղեք, դրանք թշնամիներ են։ Դրանց շպրտեք մի կողմ, այնտեղ հիմա քվեարկության ձևը ոնց է, Այդ դու մեզ քվեաթերթիկը մեկը պահում ես, որը պիտի ընտրես, այն մյուսները գցում ես, չէ՞։ Հիմա որ գնա քվեարկության, ման եկեք այդ երկուսը միանգամից թափեք, դրանցից պրծեք, նոր ձեր ընտրությունը կատարեք այն մնացած 7 քաղաքական ուժերի մեջ։ Մեկը կոլորիտով է, մեկը գաղափարներով է, մեկը գործարար է, մեկը քաղաքական գործիչ է, մեկը երիտասարդ է, մեկը ում ուզում եք ընտրեք, բացի այդ երկուսից, այդ երկուսը ոչ միայն ձեր քաղաքի, ոչ միայն Գյումրի, Շիրակի, նրանք մեր պետության, մեր ժողովրդի թշնամի։ Հաշվեք, ասենք Սարիկ Մինասյան ՔՊ ընտրողը կարա մտածի, որ Իլհամ Ալիևը ընտրում։ Սարիկ Մինասյանի փոխարեն ընտրում է, այդ ընտրությունը մի արեք, այդ կոչ եմ անում նաև այդ ազնիվ մարդկանց, որ գնացել են զոռով մտցրել են, եթե հնարավորություն ունեք, սիրելի դպրոցի ուսուցիչներ, տնօրեններ, բժիշկներ, բուժաշխատողներ, մարզպետարան, որ զոռով ձեզ տարել մտցրել են այդ կեղտոտ հանցախմբի ցուցակի մեջ։ Ես գիտեմ, որ եթե դուք այդ պաշտոնը չունենայիք, այդ բանը կյանքում, ախ, ձեր պաշտոնը ինչ ա, այդ ձեր ցավը տանեմ, ինչ ա ձեր ստացածը, ինչքան փող պիտի ստանա բժշկական միավորման տնօրենը Գյումրիում, 400,000 չի այդ աշխատավարձ, 300, չեն էլ կարալու ձեզ գործից հանեն, ալխային եղեք, ես մարզպետ եմ եղել, մարզ գործից հանել այդքան հեշտ բան չի։ Եթե դուք ձեր դիմումը չգրեք, դուք չգաք, դատարան տալիս ես, վերականգնվում ես, քաղծառայող ես, համայնքային ծառայող, իրեք հատ նկատողություն մինչև չտան հիմնավորումով բանով, չէ, խոսում են, այդ որ ասում են գործից կանեն, ղալաթ կանեն, ոչ է կարալու են անեն, ոչ էլ անելու են, ոչ թե վախեցեք, որ իրանք ձեզ գործից կանեն։ Հիմա ընտրությունա, իշխանությունը ձեր ձեռնա, ոչ թե վախեցեք, թե իրանք ձեզ գործից կանեն, թե չէ, այլ գնացեք դուք իրանց գործից հանեք։ Գնացեք հանեք շպրտեք, հանեք շպրտեք ձեր քաղաքից։ Դրանք իշխանական որևէ լծակ պիտի չունենան։ Իշխանություն ունեցան ձեր դեմ են ծառայեցնելու։ Երևանի օրինակը նայեք։ Ում էր խոստացել Տիգրան Ավինյանը, որ Երևանում տրանսպորտ ա թանկացնելու, ում էր խոստացել, որ կարմիր գծեր ա թանկացնելու, ում էին խոստացել, որ գույքահարկ են բարձրացնելու, սուտ են, ինչ ասում են, սուտ են ասում։ Գալու են այդ նույն ձևի հիմա առանց ձեր վստահության իշխանությունը զավթեն, շուռ գան հաջորդ օրվան ձեր տունը քանդել։ Սիրելի գյումրեցիներ, կատարեք ձեր ընտրությունը ինչպես դուք կկամենաք, բացառությամբ այդ երկու թշնամական ուժերի, բացառությամբ Սարիկի ու Հարսիկի, որոնց թիկունքին, որոնց կեղտոտ ժպիտների տակ թաքնված է մահ, կորուստ, ավիրածություններ։ Ձեզ հեռու պահեք դրանից եւ կատարեք ձեր ընտրությունը։ Ինչքան սենց ռեպրեսիվ մեթոդներով փորձում են ազդել ձեր ընտրության վրա, այնքան ճիշտ հակառակը, դուք ձեր ընտրությամբ ցույց տվեք, որ դուք եք ազդելու իրենց վրա։ Ձևավորեք ձեր քաղաքի օրինական իշխանությունը եւ ակնկալեք արդյունավետ ծառայություններ ձեր համայնքի տեղական ինքնակառավարման մարմիններից։ Աստված մեր սիրելի գյումրեցիների հետ, փորձության շրջան ա, դուք ընտրություն եք կատարում ոչ միայն ձեր քաղաքի, այլ ընտրություն եք կատարում մեր բոլորի համար։ Աստված ձեզ հետ, բարին ձեզ հետ։ Շնորհակալ։